երբում ազգի փոփոխություններ են տեղի ունենում, նոր կառավարչական նոր կազմը կայացել արդեն հայտնի է, ես փոքրեի դրա մասին խոսել, փոփոխությունները ձեզ ինչ ճանապարհով են մեզ տանում և նաև անդրադառնալ թե մեր բավականին փակերը, զրույցից պոկաս, թե ինչի մասին են խոսել մեր վարչապետը և իրավի նախագահը, և նաև սպասվում է այսօր մեր վարչապետի և նաև Պուտինի հանդիպում վիճակում կարիքներ սպասելու կրես։ Սենք երևի փոփոխություններից և կառավարության նոր կազմից խնդրեմ, ով է ուզում սկսել, ինչ տպավորություններ, հա, և նաև անշուշտ խնդրեի ձեր տեսակետը քաղ մանդարյանների հարցում, ինչ լուծումներ եք տեսնում, ինչ քայլ եք, ով է սկսում։ Սկսենք ազատից։ Խնդրեմ, պարոշակ։ Ուրեմն սկսենք քաղ մանդարյաններից, հետ է ազատից է։ Հենց այս սլավում շատ անգամ է, ազմիցուս խոսել եմ գրամասին և միանշանակ էր բոլոր նարակովքեր, որ քաղաքական նկատառումներով ազատազրկվել են, անկախ նայից, թե ինչ ներադրանք են առաջադրված, ինչ հոդվածով են նրանք ազատազրկված, առնիթե և հոդվածը կարևոր չի, նրանց անմիջապես, եթե ասում ենք նոր իշխանություն, ուրեմն նոր իշխանության համար առաջի քայլը սովորաբար դա է։ Բանտերը դռները բաց են արվում և քաղաքական կալանավորները ազատվում են։ Ձևակերպումը, բազմաթիվ ձևակերպումներ կան։ Իրադրության փոփոխության կամ ուղղակի հենց դա, որ դրանք ճանաչվում են, մեր իշխանության կողմից ճանաչվում են քաղաքական հավաքարաններ և ազատ են արձակվում։ Բացվում, որ դա անմիջապես պետք է անվեր, նույնիսկ գիտեմ, որոշ նախարարների դեռ նշանակված կարող էին չլինել, բայց պետք է իշխանությունը դա անվեր, քաղաքական կալանավորները պետք է անմիջապես ազատ արձակվեին և սկսվեր, ես դա կողմնակիցն եմ, վերջապես Հայաստանում դա պետք է արվի և սկսվեր, այսինքն այդ խցիկները, բանտային խցիկները դատարկ չպետք է ունենային, այնտեղ պետք է տեղափոխվեին նրանք, ովքեր քաղաքական կալանավորներ են ստեղծել մեր երկրի համար, այսինքն նրանց ազատազրկողները, քաղաքական վճռկայացնողները և իրավական գործընթաց կատարողները, ովքեր որ նրանց քննել են, սանկցիաներ են տվել, և ազատազրկել են, այն միջարդ, այդ են դուրս էին գալի ծանք մտնում էին, այդ հսկիշները պետք է ազատ չմնային, խնձիքները պետք է այն միջարդը զվավերցեն նրանցով, ովքեր, որ քաղաքական կալանավոր են ստեղծել Հայաստանում, դա մի անգամ պետք է արվի, որ այսօրվա իշխանությունը ականջին օղ անի, որ հաջորդ կալանավորը ինքն է լինելու, եթե ունեցավ քաղաքական կալանավոր, այսինքն մեր մոտ պետք է դա դառնա արդեն անկասելի, հետադարձ բան չունենա, եթե երկրում որևէ մեկը անարդարացի վճիր է կայացնում, ոչ միայն քաղաքական, այս դեպքում ես կասեի, ոչ միայն քաղաքական, մարդկանց քաղաքական նկատառումներով են ազատազրկում, այլ ուրիշ քրեական գործերի մեջ դատական սխալների հետևանքները պետք է լինեն նաև կատարողների համար, պետք է ունենան աջիչ հետևանք, ես կարծում եմ, որ դա անհրաժեշտ է, առնվազն պետք է մենք իմանայինք, որ դա օրակարգում կա, քննարկվում է բոլոր նրանք, ովքեր որ այդ մարդկանց ազատազրկել են, հալածանքներ են ենթարկել, ուն է զրկել են, կամ այդ ձևում անկամ պայման պետք է հիմա արդեն շարք կանգնեին և հաստաբաններ ընտրեին, այդմա հաստաբանների, դատապաշտպանների դիֆիցիտ պետք է լիներ լավ, որտեղ նրանք ծանր հոդվածներով են մեղադրվելով, ովքեր որ ազատազրկել են մարդկանց, պետ մասով դա, դեր միրտեն ինչ եք կար, կարան չպատասխան եմ նարկլան են, ինգերներս կասեն, ասեք։ Չէ, ուղակի ձեզոսացների հետ կապված չէ, կարծում, որ դա հեղափոխության սկզբունքների դեմ կլիներ ամբողջությամբ, ինչ ասեցիք դուք։ Ոչ, մենք ուրախ, ես ձեզ բերեմ, ֆրանսիական մեծ
ժամանակավոր կառավարության բայց մենք էլ խոսանք հետո հարցեր տվեք էլի որ դա տալա մենք եկավ պատասխան պարոն Ղազարյանը շատ ավելի լավ է հարցին պատասխան բայց ես կարծում եմ որ հեղափոխության տրամաբանության մեջ դա մտնում է համար առաջի կետն է եթե 0-ի 0-ից է չես կսում հեղափոխություն բառից հետո դա հեղափոխություն բառից հետո դա է ազատել յուրայինների լավ քանի որ կարգը խախտեցի արդեն ասեմ դες հետեւյալը դա երբեք վենդետա չի վենդետան դա բրեշխնդրությունն է ապօրինի միջոցով եթե մենք խոսում ենք քրեական հանցագործի մասին որը օգտվելով իր դիրքից քրեական հանցագործն է կատարել դա վենդետա չի Նիկոլը երբեք չի ասել բոլոր նրանք ովքեր մարդասպանություն են գործել ովքեր մարդկանց հետամտել սպանել են ովքեր ծանր հանցագործներին մեջ մեղավոր են մենք համարում ենք ծրվական դիր նրա երբեք դες բան չի ասել ասել է չի լինելու վենդետա չի լինելու վհուկների որս վհուկների որսը 10 տարի շարունակ իրականացրել են իրենք Ես իհարկե խոստացել եի, որ դրա մասին պետք է ընդհանրապես չխոսեմ։ Այս անգամ խոսեմ այս այդ կորը, ընդհանրապես չեմ խոսում դրանց մասին, որտեղ դրանք անցավ են։ Եվ երբեք էլ հետ չեն գալ։ Բայց ինչ վերաբերում է ցանը, ցանրագուն հանցագործներ, որ կատարվել են, դա իր անունք ունի, կանոնի հարթակի վրա ասի, ոչ մի բան չի լինելու։ Եթե ոչ մի բան չի լինելու, ապա քրեական օրենսգիրքը պետք է պատրան ու դեն դնեն։ Դա տվարականն է։ Եթե այդ օրենսգրքերը կան, եթե ծանր հանցագործները կան, ուրեմն հետեւաբար ծանր հանցագործներն ու մարդիկ պետք է պատասխան տան։ Ես համաձայն եմ դաշնակցականների գործ